Կոտայքի մարզի Զորավան գյուղից 1.5 կիլոմետր արևմուտք գտնվում է Սուրբ Զորավոր եկեղեցին։ Զորավոր անունը կապվում է կառույցի հիմնադրի՝ սպարապետ Գրիգոր Մամիկոնյանի հետ։ Եկեղեցու շինարարության ավարտի ստույգ տարեթիվը 667 թվականն է, Անաստաս կաթողիկոսի օրոք։ Ըստ աղբյուրների այն կառուցվել է Առյուծի տաճարի շինարարության ավարտից անմիջապես հետո։ Ըստ ավանդության մի անգամ ուխտավորներն այստեղ մեծ կաթսայով մատաղ են պատրաստում։ Աննկատ մի օձ թունավորում է կերակուրը։ Վտանգը նկատում է մի ագռավ և սկսում է անհանգիստ պտտվել, փորձելով թույլ չտալ մարդկանց ուտել այն։ Երբ ուխտավորները չեն հասկանում թռչնի նշանները, ագռավը նետվում է եռացող կաթսայի մեջ։ Զարմացած ուխտավորները թափում են կերակուրը և միայն այդ ժամանակ նկատում օձին։ Ի հիշատակ թռչնի ժողովուրդն այդ օրվանից սրբավայրն անվանում է Ագռավավանք կամ Ղառղառավանք։ Ի սկզբանե գմբեթի ծածկը եղել է կղմինդրից, բնորոշ 7-րդ դարի այլ հուշարձաններին։ Եկեղեցու ներսում նախկինում եղել են որմնանկարներ, իսկ արտաքին պատերին կա նաև արձանագրություն։ Վանքը վերանորոգվել է 1327 թվականին։ Պլանավորեք ձեր այցը Զորավան գյուղ և բաժանորդագրվեք մեր ալիքին։